Մինչ բուն հարցին անդրադառնալը պատասխանեմ Տիգրան Ավինյանի հնչեցրած մտքին, որ ընդդիմադիր ավագանու անդամները կաստինգ են անցնում, որ կարողանան սպասվող համապետական ընտրություններին ցուցակներում տեղ գրավել։ Տիգրան Ավինյան, դուք եք, ձեր կուսակցությունն է primaries, դուք գիտեք այդ ոնց եք անցկացնում, ու ես ձեզ հիշեցնեմ, որ ձեր տարածքային կառույցներում անենց մարտեր առած կանոնների է գնում, որ բաժանողներն էլ չեն հասցնում։ Վառ օրինակը Շենգավիթ կառույցում, եթե տեղյակ չեք, կարող եմ երկու բառով ասել, բայց հարց չի։ Երկրորդը ձեզ միացավ այս իմ հետևում նստած Հանրապետություն կուսակցությունը, ձեր քույր կուսակցությունը, որը որ նույն մեղադրանքը հնչեցրեց։ Էս են մարդիկ են, որոնք մի երկու ընտրություններին մասնակցեցին Գյումրիում, Էջմիածնում, անգամ անցողիկ շեմը չանցան, հիմա եկել են ստեղ իրենց ուզում են ցույց տան, որ քաղաքացիները վստահություն ունեն։ Հավատացնում եմ ձեզ, համապետական ընտրություններում այս մարդիկ անգամ այդ շեմին չեն մոտիկանալու։ Եվ ուզում եմ հիմա վերադառնալ քաղաքացիների կողմից հնչեցրած հարցին, որ Երևանի տարբեր վարչական շրջաններում իրենք իրենց մեքենաները սեփական կրում են ֆինանսական բացասական հետևանքներ 500 հազարից մինչև 1 միլիոն դրամ։ Սա ինձ գրել են մի քանի քաղաքացիներ ձեր ապաշնորհ կառավարման արդյունքում, փոսալցման և ասֆալտապատման։ Դա արդեն իրենց չի հետաքրքրում, թե ինչ որակի ասֆալտ եք անում, որ մեկամյա անձրևից կամ ձյանից հետո գալիս է, տարբեր տարիներ տենց բաներ չի եղել։ Հիմա այս մարդիկ հարց են տալիս, ապա գործակալությունները ոչ մի ձև այս խնդրին լուծում չեն տալի, որովհետև իրավասություն չունեն, իսկ քաղաքապետարանում զանգում են, ընդհանրապես այդ զանգերին կամ պատասխանում են կզանգահարեն, կամ ոչ մի նման դրական պատասխան չի ստանում։ Եվ երկրորդը նույն տոմենտների հարցը։ Դուք անցած տարի տարբեր վարչական շրջաններում գունավոր սիրուն տոմենտներ եք արել, տեղադրել, չի անցել մեկ տարի, այդ տոմենտները փշրվել, դառել են ուղղակի հող։ Այս անգամ ով է մեղավոր։ Նույն անձրևը, այս տոմենտների ու ասֆալտապատման համար մսխված գումարների համար դուք երևի կասեք ով է մեղավոր, եւ ուզում են հարցնեն միակ մեղավորն ու պատասխանատուն ով է։ Եւ վերջում իմ խնդրանքը հորդորես առաջին անգամ ձեզ, կարող եք պատասխանել այո կամ ոչ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական շտաբի պետը Երևանում դուք եք լինելու։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան։ Իրականում Երևան քաղաքին եւ երևանցիներին վերաբերող հարցերից շեղվելով ձեր ուշադրությունը մեր ներկուսակցական հարցերին շատ հետաքրքիր է։ Ես ողջունում եմ, հուսով եմ դա առողջ ուշադրություն է եւ հետաքրքրություն։ Ինչ վերաբերում է ճանապարհների հարցերին, ինձ թվում է արդեն անդրադարձա, էլ տենց երկար բարակ էլի նորից նույնը կրկնելու կարիք չեմ տեսնում, բայց ամեն դեպքում, պարոն Ստեփանյան, մի բան վստահորեն կարող եմ ասել, եթե քաղաքական հարցերն են ձեզ հետաքրքրում, որովհետև դուք նոր ունեցաք քաղաքական ելույթ, սա հարց ու պատասխանի ֆորմատի բան չէր։ Գիտեք, քաղաքականության մեջ ամենավտանգավոր բանը հենց այդ քաղաքական մեծամտությունն է, որ տենց տասնամյակներով մեր քաղաքական տարբեր կուսակցություններ, այ դու էսքան չհավաքեցիր, դու էս չարեցիր, դու էս ստեղ չանցար։ Ես առաջարկում եմ դուք ձեր մասին մտածեք, էլի, մինչև հանրապետության, մեր մյուս մնացած կուսակցություն, դուք ձեր դարդի մասին մտածեք։ Արձագանք։ Եթե ձեր համար ընտրությունների արդյունքները դարդ են, իմ համար ընդհանրապես դարդ չեն։ Իմ համար ուղղակի հետաքրքիր է, թե ինչ է կատարվում ձեր հետ նման սխալ արտահայտություններ անելու մեր վերաբերյալ։ Երկրորդը, նորից կրկնում եմ, հարցից չպատասխանեցիք։ Ո՞վ է ֆինանսական բացասական հետևանքների համար կրելու հետևանքներ։ Հարցն է երևանցիների։ Շատ լավ։ Ով որ պարտավոր է այդ ֆինանսական բեռը կրել, նա էլ կրելու է։